հանդակությունից անկախ թե ինչ ա եղել, բայց օրինակ դպրոցում ազգային անվտանգության ծառայության իրականացրած միջոցառումը, որը անհանգստություններ պատճառել դպրոցի կոլեկտիվի, աշակերտների եւ նրանց ծնողների առասարակ հասարակության միջավայրում, երբ որ բոլորը ունեն այն մտորումը, որ հանգիստ էր նույն գործողությունը ածն կարող էր անել այլ եղանակով, առանց երեխաների ստրեսի ենթարկելու։ Ոստիկանական ձերբակալությունները բազմաթիվ կադրեր տեսել եք, որ էլի ուղեկցվում են առանց անհրաժեշտության, անձանց նկատմամբ ցավ պատճառով, հոգեբանական տառապանք պատճառով գործողություններ կիրառելով, մասնարարպես պարկացնելով, ցավեցնելով, դա ցուցադրաբար կատարելով դրա վերաբերյալ տվյալները հրապարակելով։ Բոլոր այն դեպքերում, երբ որ կոնկրետ իրավիճակը չի թելադրում անհրաժեշտություն անձին ձերբակալելիս, բերման ենթարկելիս ֆիզիկական ուժ գործադրել, երբ որ ոստիկանները կիրառում են այդ ուժը, էլի գալիս է վկայելու, որ կա ընդհանուր համակարգային մոտեցում ուժի ցուցադրության համար, որը էլի ոստիկանությանը կոչ են կանում, ինչքան էլ հասկանալի է, որ այդ կոչը կարող է նաև հանդիպի պատի, բայց ամեն դեպքում պետք է այդ հարցը բարձրաձայնել, որ դադարեցնեն ոստիկանության կողմից, առասարակ իրավապահ մարմինների կողմից, ոչ հիմնավոր դեպքերում ուժի կիրառման կամ հատուկ միջոցների կիրառման հնարավորությունները։ Նշեցի արդեն, որ այս գործողությունները կատարում են հիմք ավտոմեքենաներ ոստիկանության կողմից արգրավել են, տարվել են պահպանվող տարածք, և երբ որ անձինք փորձել են վերադարձնել իրենց մեքենաները, մտածելով, որ որևէ վարչական իրավախախտման մեջ են մեղադրվելու, պարզվել է, որ այդ նույն օպերատիվ տվյալների հիման վրա Երևան քաղաքի տարբեր քնչական բաժիններում առկա են տարբեր գործեր, հիմնականում դրանք տենց դարակից հանված չակերտավոր ասած մեռած գործերն են, որոնցով, չգիտեմ, դա կլինի գողություն, կլինի ինչ-որ մանր հանցագործություններ, խուլիգանություններ և այլն, որոնցով պարզապես գործերի մեջ ավելացվել են օպերատիվ տվյալներ կոնկրետ մարդկանց վերաբերյալ, և այդ պատրվակով նույնիսկ առանց քրեադատավարական ընթացակարգերի պահպանման այդ մեքենաները քրեական վարույթներով պահվում են, այդ որում, որպեսզի պատկերացնեք, ինչ աբսուրդի կարող է հասնել այդպիսի օպերատիվ տվյալը, մի դեպք է եղել, երբ որ անձի մեքենան պահվել է, որովհետև այդ մեքենայով փետրվար ամսին կատարվել է հանցագործություն, մինչդեռ ապացուցվել է, որ այդ ավտոմեքենան Հայաստանի Հանրապետություն մուտք է եղել մայիս ամսին, նույնիսկ այդ կարգի օպերատիվ տվյալներ կարող են կեղծվել։ Բազմաթիվ գրություններ, գրագրություն ենք ունեցել իրավապահ մարմինների հետ, թե պարեկային ծառայության, ոստիկանության քնչական մարմինների, որպեսզի ստանանք ադեկվատ պարզաբանում, թե ինչ դատավարական հիմքերով են պահվում այդ գույքերը, սակայն այդ ադեկվատ պատասխանները չեն ստացվել, և արձանագրում ենք, որ անձանց սեփականության ապօրինի սահմանափակումը իրավապահ մարմինները, մասնարարպես քնչական կոմիտեն, նույնպես ծառայեցնում են հավաքներին մասնակցության համար, իրենց քաղաքական իրավունքների իրացման համար, անձանց պատժելու նպատակով։ Այս մասը պետք է շատ հստակ արձագանքենք, որ բոլոր այդ իրավունքների սահմանափակումները գալիս են անձանց պատժելու։ Հակառակ պարագայում ակնկալում ենք, որպեսզի իրավապահ մարմինները, մասնարարպես քնչական կոմիտեն, ադեկվատ պարզաբանումներ ներկայացնեն և ի վերջո վերացնեն իրավունքների խախտումները։ Կան խոսակցություններ, որ այդ հարցը պետք է լուծում ստանա, բայց այդ խոսակցությունները մայիս ամսից պտտվում են, և նույնիսկ այն պաշտոնատար անձինք, ովքեր այսպես ասած հանձն են առնում, որ այդ հարցը շուտով պետք է կարգավորվի, բնականաբար այդ հարցը չեն լուծում, և նաև այս հարցի կապակցությամբ ուզում ենք նաև այս եղանակով տեղ հասցնել հաղորդագրությունը, որ այսուհետ բոլոր են պաշտոնատար անձինք, ովքեր ներգրավված են անձանց իրավունքների նման ապօրինի սահմանափակումների հարցում, փորձելու ենք պատասխանատվության կանչել ինչպես իրավական դաշտում, այնպես էլ օրենքով չարգելված բոլոր հնարավոր եղանակներով,
Եվ եթե մասնավոր խոսակցություններում առանձին պաշտոնատար անձինք նշում են, դե որ այս աշխատանքը մենք կատարում ենք, տուն ենք պահում կամ հարկադրված ենք, չենք կարող համակարգի դեմ գնալ, որոշակի առումով ներողամտություն ակնկալելով, հիմա ես եմ ուզում այդ տարարել, որ անկախ նրանից ինչ անձնական հարաբերությունների մեջ կգտնվենք, կլինենք ընկերներ, գործընկերներ, թե ինչ, բոլոր են պաշտոնատար անձինք, ովքեր մասնակից են այս պրոցեսին, նեղանալ չլինի, բայց արդեն անհատական ձեր պատասխանատվության հարցը պետք է բարձացվի, բավականնա միշտ թողում անել վերևներին և հրամանի կատարմանը, յուրաքանչյուրը պետք է իր դիտքում այդ պատասխանատվությունը ստանձնի և կրի համապատասխան պատասխանատվություն իր արարքների համար։ Եվս մեկ հարց, որին ուզում էի անդրադառնալ, դա ունիսի 12-ի դեպքերի վերաբերյալ գնությունն է։ Հայտնի է, որ ազգային ժողովի հարակից տարածքում տեղ ունեցած դեպքերը, երբ որ կիրառվեցին ոստիկանության կողմից հատուկ միջոցներ, այդ գործերով տասնյակ անձինք ձերբակալվել են, կալանավորվել են, տնային կալանքի տակ են եղել և այս պահին իրենց գործը քնվում է դատարանում։ Այսինքն պատկերացրեք, 3-ամսում, 4-ամսում արդեն այդ գործերի քննությունը ավարտվել է և ուղարկվել է դատարան, բայց նույն տեմպով որևէ քննություն չի իրականացվել պարզելու համար ոստիկանների ոչ իրավաճապ վարկագիծը այդ օրերին, գաղտնիք չեմ բացի, դրա կադրերը կան, բոլորը տեսել եք, ինչպես են ոստիկանական մեքենայում անձանց ծեցի ենթարկում ԱՅՈ-ում, ինչպես են ոստիկանական շարքերին ներս մտցնում անձանց վառ օրինակ Աբրահամ Գասպարյանը, որ ծեցի էր ենթարկվել, ակնհայտ բռնություն, անհամաչափ ուժ, հարվածներ, ընդ որում չդիմադրող, անպաշտպան անձի նկատմամբ, և այդ տեսանյութերն էլ կան հրապարակված են, ոնց են մարդուն քաշում ոստիկանական պատի հետևը ու սկսում 10 հոգով, 20 հոգով ծեցի ենթարկել։ Այդ օրը բերման է ենթարկվել 100-ից ավել անձ, եթե չեմ սխալվում, և բազմաթիվ անձինք մարմնական վնասվածքներով հայտնվել են հիվանդանոցներում, որևէ տեղեկություն այդ գործի մասին իրապահների պատասխանատվության մասով ոչ քնչական կոմիտեն, ոչ ժառանգախազությունը չեն հրապարակել, և էլի եմ պնդում, շատ կարևոր է, որ եթե այդ գործի քննությունը քաղաքացիների համար տևել է 3 ամիս, ապա որևէ պատճառաբանություն, բացատրություն չկա, թե ինչի այդ գործողությունները տեղի չեն ունեցել օրենքախտած իրավապահների նկատմամբ։ Շատ կարևոր է, որ այդ օրերին էլի բոլորի համար ակնհայտ, արդեն պարզաբանված, կիրառվել են անթույլատրելի հատուկ միջոցներ, լուսաձայնային նռնակներ, որի կիրառումը տեղի ունեցել ոստիկանության պետի, ոստիկանության զորքերի հրամանատարի հրամանով, այն պայմաններում, երբ որ այդ հատուկ միջոցների կիրառման անհրաժեշտությունը առհասարակ չի եղել, տեսանյութերը կան, գործողությունները անձանց արձանագրված են, դրա վերաբերյալ հրապարակվել են նաև զեկույցներ, և համատության մեջ եթե նայենք, օրինակ նախկինում ոստիկանության զորքերի հրամանատարի վերջերս դատական ակտով ենթարկվեց պատասխանատվության, այսինքն արձանագրվեց, որ մեղավորություն ա ունեցել լուսաձայնային նռնակներ կիրառելու համար, և նույնական դեպքում անհասկանալի առասարակ, թե ինչի վալույթ նախաձեռնված չի Հայաստանի Հանրապետության ոստիկանապետի նկատմամբ։ Այդ օրը կիրառված լուսաձայնային նռնակները, բացի են, որ դրանց կիրառումը ապօրինի է եղել, նաև շատ կարևոր է դրանց քանակական ֆակտորը, եթե օրինակ որևէ ագրեսիա հա ցույց ցրելու կամ ինչ-որ հարցակում կանխելու նպատակով կարող է բավարար լինել 1-2 լուսաձայնային նռնակների կիրառումը, այդ որում սա չեմ ասում ընդունելով, որ այդպիսի հարցակում եղել է, տեսական հարց եմ ներկայացնում, նման հարցակում չի եղել, դա արձանագրված է տեսանյութերով։ Այդ պարագայում մենք տեսել ենք, որ 2 տասնյակից ավել լուսաձայնային նռնակներ պարզապես մարդկանց պատժելու նպատակով, մարդկանց ահաբեկելու նպատակով, մարմնական վնասվածքներ պատճառելու նպատակով նետվել է քաղաքացիների մեջ, ընդ որում այն հատվածներում, որտեղ առհասարակ ոստիկանությանը չփում չի եղել, ընդ որում այն հատվածներում, որտեղ կանգնած են եղել լրագրողները, կադրեր կան, ինչպես այդ լուսաձայնային նռնակը պայթում լրագրողների ոտքերի տակ, այն հատվածում, որտեղ կան կանայք, երեխաներ, տարեցներ։ Այս առարկների համար էլի անհրաժեշտ է բարձրացնել այդ հարցը և ինչի եմ այս ֆորմատով ներկայացնում խնդիրը, որտև լրատվամիջոցներից ակնկալում եմ նաև աջակցություն
մեր հետ միասին հետևողական լինել են հարցապնդումներում, որը պետք է ուղղվել դատախազությանը, քննչական կոմիտեին, չէ ինչ են լինում այս գործերը, որովհետև արդեն պրակտիկա է դարձել, որ այս գործերը թեկուզ ձևական առումով հարուցվում են, բայց քնեցվում են, դրա մասին մոռացվում է, և մինչև հաջորդ ինչ-որ նման իրադարձությունը լինում է, կենտրոնանում ենք այդ իրադարձության վրա. Շատ կարևոր է հստակ արձանագրել, ինչով և զբաղվում ենք, նախկինում զբաղվել ենք և հիմա էլ այդ գործընթացի մի մասն է պաստորեն, որպեսզի այս բոլոր դեպքերի նկատմամբ հետևողական մոտեցում ունենանք, հիշենք և պահանջենք, որպեսզի պատշաճ արձագանք տրվի իրավապահների կողմից, ինչքան էլ դժվար կլինի պատկերացնել, որ կարող ենք նման ակնկալիք ունենալ։ Այս գործի կազմը միայն բնորոշ չի 2024 թվականին, նախորդ տարիների ընթացքում, նախորդ քաղաքական իրադարձությունների ընթացքում, քաղաքական իրավունքների իրացման ընթացքում, երբ որ անձինք դրսևորել են որևէ պահանջ, այական չի իրենք ինչ ուժի են հարում կամ ինչ գործընթացների մեջ են, երբ որ օրենքով չարգելված եղանակներով իրենց բողոքի ձայնն են բարձացնում, էլի բազմաթիվ են եղել ոստիկանական բռնությունները, խոշտանգումների դեպքեր ունենք, այդ բռնությունները այն կարգի ակնհայտ են, որ դրանց վերաբերյալ պարզապես առկա են շատ հստակ տեսանյութեր, նույնականացվում են անձինք, սկսած եռաբլուրի դեպքից, երբ որ նահատակների ծնողներին բռնի ուժով ոստիկանական ուժերը տեղափոխում էին այդ հարթակից, շատ վատ եղանակով, անմարդկային եղանակով, բոլորի դեմքերը նույնականացվել են, բոլորի վերաբերյալ տվյալները ներկայացված են քննչական կոմիտեին, բայց էլի պատասխանատվության մասին խոսք չկա։ Ինչի ասա կարևոր շեշտադրել, որովհետև երբեմն, երբ որ խոսում ենք ոստիկանական բռնությունների մասին, հարց է բարձրացվում, որ սա միայն ոստիկանության խնդիրն է։ Այսքան չգիտեմ, ոստիկանական համակարգը լավ է, չի ոստիկանապետը վատ է, չի, և հնարավոր է այս համակարգում այս հարցը ինչ-որ մի օր լուծվի։ Իրականում խնդիրը ավելի համակարգային է, որտեղ եթե օրինակ մեկ ոստիկան այնքան պատրաստված չի, որ անձին խոշտանգում է ոստիկանական բաժնում, դրան պետք է հետևի պատշաճ արձագանք քննչական կոմիտեի կողմից և դատախազության կողմից։ Երբ որ մենք տեսնում ենք, որ ոստիկանը պատժի չի ենթարկվում, մենք հիմք ենք ունենում պնդելու, որ սա համակարգային թողտվության արդյունքը և բոլոր իրավապահ մարմինները համատեղ իրար գործողություններ փոխ լրացնելով նպաստում են այս կարգի ապօրինությունների դրսևորմանը։ Եվ էլի հետևողական ենք լինելու, որպեսզի բոլոր բռնությունների դեպքերը, բոլոր խոշտանգումների դեպքերը էլի հստակ արձանագրվեն, դրանց ընթացքին հետևի, ու էլի խնդրանքսը չորրորդ իշխանության ներկայացուցիչներին նպաստել իրավապաշտպան գործունեության այս առումով պարբերաբար հնչեցնել, վերհիշել, վերահասցեագրել այդ բոլոր հարցադրումները, որոնք ուղղվում են իրավապահ մարմիններին, և ակնկալել դրանց պատասխան։ Ցավոք սրտի, ինչպես մի առիթով նշել եմ, իրավական գործընթացները այն աստիճան են աղավաղվել, որ դժվարապատկերացնել ես հարցի լուծումը միայն կաբինետային գործողությունների արդյունքում, այսինքն բողոքարկումներ ներկայացնելու եղանակով, այս հարցին պետք է լինի հանրային լայն արձագանք, հատկապես իրավապաշտպանների և զանգվածային լրատվության միջոցների կողմից։ Բազմաթիվ դեպքեր, երբ որ մենք ունեցել ենք այս բռնության դեպքեր և խոշտանգումները, հաղորդումներ են ներկայացվել, բայց այդ հաղորդումները առհասարակ կամ մնում են անտեսված կամ հարուցվում են, և օրինակ, չգիտեմ, մի հաղորդումով 6 ամիս հետո կամ 8 ամիս հետո կարող են խոշտանգված անձին, բռնության ենթարկված անձին նոր կանչել հարցաքննության, իսկ այն ոստիկանը, որի դեմքը հայտնի է, ինքը շարունակում է իր ծառայությունը իրականացնել։ Պարզ օրինակ բերեմ, էլի բոլորին հայտնի, որպեսի ավելի ընկալելի լինի, Սամվել Վարդանյանի դեպքը, երբ որ ոստիկանները ուղեկցող այնպես են կազմակերպել, որպեսի դիմակավորված անձինք կան և նրան խոշտանգեն, այդ ոստիկանների ծառայությունը նույնիսկ չի կասեցվել։ Հաջորդ օրից սկսած նրանք շարունակել են էլի ձերբակալված անձանց ուղեկցել, ունենալով նույն ռիսկը, որ իրենց լիազորությունները կարող են օգտագործել անձի նկատմամբ հաշվի առդար տեսնելու համար։ Եվ երբ որ օրինակ հարցադրումներ լինում են այս վարույթների վերաբերյալ, քննչական կոմիտեն դատախազությունը
նշում են, որ ընդանում է քննություն, բայց այդ քննությունները տարիներով ընդանում են և դրանց վերաբերյալ բովանդակային որևէ տվյալ չի լինում։ Հատկապես հետաքրքիր է, որ ոստիկանությանն այդ հարցը տրվում, ոստիկանության, երբ որ նշվում է, օրինակ, եղել է բռնություն ձեր մոտ, ինչ ա տեղ ունեցել, ասում են, մեր մոտ այս տարի եղել է, չգիտեմ, 100 կարգապահական վարույթ, 50 ոստիկան ենթարկվել է կարգապահական պատասխանատվության, բայց այդ պատասխաններից առհասարակ հայտնի չի լինում այդ 50 ոստիկանը, որ կարգապահական պատասխանատվության ենթարկվեց կոնկրետ այդ բռնության դեպքի համար էին ենթարկվում, թե օրինակ ենթարկվում են, որտեղ պետքին ճիշտ պատվի չեն առել կամ ներքին այլ ինչ-որ խախտում չեն կատարել։ Այստեղ էլի կարևոր է և մեր և լրագրողների հետևողական աշխատանքը պարզելու, թե որ բռնության դեպքը, որ իրավախախտումը ինչ հետևանք առաջացրեց, ի վերջո այդ ոստիկանը կարգապահական պատասխանատվության ենթարկվեց, թե ոչ, իսկ ոստիկանության և այլ առհասարակ իրավապահների խնդիրն է լինել թափանցիկ այդ հարցերում և տալ հարությանը հաշվետվություն, թե կոնկրետ իրավախախտում կատարած ոստիկանը շարունակում է արդյոք պաշտոնավորել, թե ոչ, իսկ եթե շարունակում է, որնա դրա դերթապատճառը։ Եվ այս հարցի վերաբերյալ նաև որոշակի պրոբլեմ ստեղծվում է, այսինքն այդ պրոբլեմը իմ կարծիքով արհեստական է ստեղծվում, բայց ամեն դեպքում դրան հղում են կատարում, որ բավարար ապացույցներ չեն պահպանվում, օրինակ այն տարածքը, որը տեսահսկվում է, կարող է պարզվի, որ այդ տարածքի տեսախցիկների ձայնագրությունը չի պահպանվել ոստիկանական բաժինների դիմաց, երբ որ բռնությունը ոստիկանական բաժինների ներսում է, որ բռնությունը կատարվում, ասում են, որ դե տարածքը չի տեսահսկվել և հնարավոր չի պարզել, թե ներկա 4 ոստիկաններից որ անձներ, որ կոնկրետ հոշտանգող անձն է եղել կամ մարմնական վնասվածք հասցնող անձն է եղել, ու բոլոր այս թերությունները պատճառաբանում են, որ պատշաճ քննությունը գնաց և լավ անձը փաստն ունենք, որ ոստիկանական բաժնում խոշտանգվել է, բայց ոչ մեկ դրա համար պատասխանատվություն չի կրելու։ Դրա համար նախկինում ես հարցով չեմ դիմել դեռևս, բայց առիթից օգտվելով, որ պարոն Դանելյանն էլ ներկայա, առաջիկայում փորձելու ենք մշակել օրենքի նախագիծ և պարոն Դանելյանի միջոցով խնդրենք, որպեսի մեր պատգամավորները փորձեն դրա լոբինգն իրականացնել ոստիկանական բոլոր բաժիններում և բոլոր քնչական սենյակներում և բոլոր ոստիկանական սենյակներում տեսախցիկների տեղադրման մասին։ Այսօր խնդիրը բարձրացված, հա, օրինակ նախագիծ կա, որ ոստիկանությունը ցանկանում է բոլոր տնտեսվարողների մոտ օնլայն ռեժիմով տեղադրել տեսախցիկներ, որպեսզի իրենց պատճառաբանությամբ հանցագործություններ կանխեն, բայց իրականում այդ գործիքը տոտալ վերահսկողության գործիք է, բայց մինչև այդ հարցին անդրադառնալը ճիշտ է, որ սկսեն իրենցից և բացառելու համար բռնությունների, խոշտանգումների, այլ ապօրինությունների դեպքերը, բոլոր ոստիկանական քնչական բաժինները համալրվեն համապատասխան տեսախցիկներով, որպեսի մինիմալի հասցվի այդ տարածքներում անձանց իրավունքների խախտումների, խոշտանգումների դեպքերը։ Ես իմ մասով նախնական ավարտեցի, եթե հարցեր կլինեն կպատասխանենք և պարոն Դանելյանին խնդրենք նաև համեցեք։ Քաղաքական կողմին ես կխնդրեմ պարոն Դանելյանը պատասխանի, բայց հարցը նաև կարևոր իրավական բաղադրիչ ունի։ Երբ որ տեղի ունենում մի հատ իրադարձություն, որի վերաբերյալ տեսանյութերի մշակումը առնվազն պահանջում է մի քանի օր, առնվազն մեզ պահանջվեց մի քանի օր այդ ամեն ինչը համակարգելու համար,
Եվ որ հաջորդ օրը քաղաքական բարձրամբյունից հայտարարությունն է կատարվում առանց դեպքի ուսումնասիրության, որ այսինչ կողմը մեղավոր, որ այսինչ կողմը բացարձակ իրավացիա գործել, դա հիմնված չի օբյեկտիվ փաստերի վրա, եւ նա ընդամենը հանձնարարությունը իրավապահներին քննությունը տանել այդ ուղությունով։ Մենք նման բազմաթիվ խնդիրներ ունեցել ենք, օրինակ հիշում եք ազատ գյուղի վերաբերյալ, երբ որ հենց դեթ անհասկանալի է ինչ հատեղ ունեցել, բայց կառավարության նիստում հնչում է վարկած եւ իրապահ մարմինները լծում են այդ վարկած ապացուցելու աշխատանքին։ Առհասարակ իրավաբանության տեսանկյունից չափազանց խնդրահարույց է, որ գործադիր իշխանությունը կամ օրենսդիր իշխանությունը կարող է որևէ ձև հրապարակային հայտարարություններով միջամտություն ունենալ կամ կարծիք արտահայտել իրավաբանական վարույթի իրավական վարույթների նկատմամբ, սակայն կոնկրետ դեպքում ակնհայտ է, որ այն անձով, որ այդ արտահայտությունները հնչեցրել է, նաև 180 աստիճան հակառակ դիրքորոշումը արտահայտել նմանատիպ իրադարձություններին, երբ որ ինքը չէր այդ գործողությունների շահառուն, և բազմաթիվ են հայտ տեսանյութերը նախկինի և ներկայի խոսույթների տարբերության։ Ինչ վերաբերվում է դեսպանատների արձագանքին, էլի չմտնելով քաղաքական դաշտ, ցույց որպես քաղաքացի արձանագրեմ, որ շատ ցավոտ կերպով դա հիշեցնում է, երբ որ օրինակ ադրբեջանական հարձակումների ընթացքում միջազգային հանրությունը կոչ անում Հայաստանի և Ադրբեջանի պահպանել ինչ-որ համաչափ մոտեցում զերծ մնալ գործողությունների, որ բոլորի համար ակնհայտ է, թե ով է հարձակվողը, ով է ագրեսիան նախաձեռնողը։ Նմանությունները կարծում եմ այս դեպքում կան, և չեմ խորանա իրականում դրա շարժառիթներին, զուտ մարդկայնորեն դա սխալ է և իրավաչափ չի բխում օբյեկտիվ փաստերից։ Պարոն Դանիելյան, բանորեք այս հարցի մասով։ Ես էլ ավելացնեմ, որ դուք ճիշտ եք նկատել, ազգային ժողովի ամբյոնից Նիկոլ Փաշինյանը լեգիտիմացրեց բռնություն գործադրելը, ասելով, որ ժամանակին դե իմ վրա էլ են բռնություն գործադրել, բայց երբ որ եկել եմ իշխանության, հասկացել եմ, որ պետք էր այդ բռնություն գործադրելը, պետք էր այդ ոչ իրավաչափ գործողությունների դիմելը, ակնհայտ է, որ իշխանությունների կողմից կա հստակ հովանավորչություն, կա հստակ, այսպես ասած, ցուցում, որպեսզի դիմադիրների և նա մանավանդ ակտիվ փուլի ժամանակ, ցույցերի և աննազանդության ակցիաների ժամանակ ուշ կիրառել, բռնություն գործադրել, և ինչպես գիտեք, նաև Զարյա 3-ի կիրառումը, արգելված միջոցների կիրառումը, իրենք նաև դրանից հետո, եթե չեմ սխալվում, առողջապահության նախարարությունը հետ ողորմած ասեց, որ ճիշտ է, այն ժամանակ ոչ իրավաչափ էր դրա կիրառումը, բայց հետին թվով արդեն սկսել են, այսպես ասած, իրենց արած սև գործը փորձել ինչ-որ կերպ քողարկել, կոծկել, և նաև այդ հայտարարությունները, որ դուք նշեցիք, երկու կողմերին ուղված, այդ երկու կողմ չկար, կար մեկ կողմ, այդ մեկ կողմն էր կոնկրետ ոչ իրավաչափ գործողություններ անում, ծեծում, խոշտանգում, գիտեք, որ ձեր լրագրողական համայնքից բազմաթիվ լրագրողներ վնասվածք են ստացել, մենք տեսնում ենք նաև ոստիկանների հայհոյախառն արտահայտությունները, իրենց կիրառած բիրտ ուժը, երբ որ ոստիկանական շղթան բացվում էր և ներս էին տանում ցուցարարներին և այնտեղ խոշտանգում, և նաև, ես ուզում եմ նաև ավելացնել, որ հստակ ուղորդված նաև ցուցում էին ստացել, որպեսզի արցախցի մեր քույր եղբայրներին նկատմամբ բռնություն գործադրեն, և նաև դրա մասին ոստիկանները ասել են, նաև այդ մեր ընկերները, որոնք որ տարվել են ոստիկանական բաժանմունք, դրա մասին հայտնել են, և ես նաև համաձայն եմ են մտքի հետ, որ այդ ոստիկանական բաժանմունքներում պետք է տեղադրվեն տեսախցիկներ, որ իսկությունը, իրականությունը պարզի, որովհետև այն արտահայտությունները, այն վարքագիծը, որ թույլ է տալիս իրեն ոստիկանությունը, դա ժողովրդավարական երկրի ոստիկանության հետ որևէ մի աղեշ չունի։ Անգամ ես չեմ կարող արտաբերել այն խոսքերը, այն բառերը, որոնք հնչել են արցախցի մեր քույր եղբայրների նկատմամբ կամ ցուցարարների նկատմամբ տարեց
կանանց նկատմամբ նաև անչափահասներին են բերման ենթարկել։ Ես նաև ուզում եմ հիշել նախկինում, երբ որ Եվրոմիության ներկայացուցիչ Սվիտալսկին, երբ որ Հայաստանում տեղի էին ունենում, այսպես ասած, անհնազանդության ակցիաներ, բողոքի ակցիաներ, մարդիկ գնում էին եւ նաեւ մասնակցում էին դրան եւ գնում էին նաեւ ժամանակավոր պահվող վայրեր եւ ինչ կոշտ գնահատականների են արժանացնում այդ օրվա իշխանությանը։ Բայց այս պարագայում կա երկակի ստանդարտներ, երկակի մոտեցումներ, նաեւ մեր ու ձեր աշխատանքի արդյունքում մենք պետք է ճնշումը գործադրենք, որպեսզի պատշաճ գնահատականի արժանանա եւ այսպես կոչված քաղ հասարակության կողմից, իրավապաշտպան կազմակերպությունների կողմից, բայց կոնկրետ այս դեպքը այնքան աղաղակող էր, ամսի 12-ի դեպքը, որ այդ իրավապաշտպան կազմակերպություններն էլ կարծեմ, որ նորմալ գնահատականներ են տրվել, եթե չեմ սխալվում։ Մի լրացում անեմ մասնագիտական։ Պարոն Դանիելյան նշեց, որ Զարյան միջոցի վերաբերյալ հետագայում օրենսդրության փոփոխություն տեղի ունեցավ, դա որևէ կերպ չի անդրադառնալու նախկինում եղած դեպքի վրա, որտեվ դեպքը, որը եղել է, դա արգելված միջոց է եղել, բացի չքննարկելով, որ անհրաժեշտությունը չի եղել եւ հիմքերը չեն եղել, բայց դա նաեւ արգելված միջոց է եղել, բայց այն, որ դրանից հետո այս միջոցը օրինականացվել, գալիս է վկայելու նրա մասին, որ նախապատրաստությունը, որ հետագայում նույնպես այդ միջոցը պետք է կիրառվի, ուղղակի արդեն օրենքի հետ խնդիրներ չունենան։ Համեցեք։ Ալվան ջան, դու ավելի շուտ դեր ձեր բարձացրել, բայց ընտրենք արդյունքը։ Այս դեպքում իրավական քայլերի բան այն է, որ այդ հաղորդումները ներկայացվել են ոստիկանապետի տեղակալի դեմ եւ քնչական կոմիտեի դերույթում է հարցը, այսինքն գործընթացը նախաձեռնվել է, բայց բնականաբար իրավաբանների պաշտպանները հարկադրանքի գործիք չունեն, որպեսզի այդ արդյունքին հասնեն, հաջորդիվ գործողությունները միայն դրա բազմաթիվ անգամ կրկնելն է, հիշեցնելն է, առանձին զեկույցներ կազմելն է, միջազգային հանրության հետ հաղորդակցվելն է, և էլ եմ ասում, լրատվամիջոցների հետ սերտ ինտենսիվ աշխատանք է այս առումով։ Արգելված զենքի մասով ասեմ, այո, այդ զենքը արգելված է, բայց նույնիսկ եթե հիմա դա թույլատրվել է, դա որևէ ձև այդ զենքի տեխնիկական բնութագիրը չի փոխել, այսինքն այդ զենքը ինչ պատճառով թույլատրված չի եղել նախկինում, իր այդ նույն ուժգնությունը, վնասաբերությունը պահպանել է, եւ միայն նպատակը հարմարությունից ելնելով, որ այո, այս միջոցն էլ կարող է կիրառվի, ելի շատ հրապարակումներ եղել են մասնագետների կողմից, որ դա ավելի շատ մարտական նպատակով օգտագործվող, չգիտեմ, տերրորիստների դեմ պայքարի շինություններում օգտագործվող եւ այլ միջոց է։ Եվ շատ կարևոր է, որ նույնիսկ եթե լիներ որոշակի անհրաժեշտություն, դա կարող է լինել վերջին միջոցներից մեկը, օրինակ այդ նույն դեպքերի վերաբերյալ Բաղրան Անդեմիրճան փողոցներում մեր ընկերների հետ քաղաքական իրավունքների հայկական կենտրոնն իրավապաշտպան հասարակական կազմակերպությունով զեկույց էինք պատրաստել, որտեղ օրինակ անդրադարձել էինք, որ այդ դեպքերը չթույլատրելու կամ կանխելու կամ հնարավոր ռիսկեր նվազեցնելու դեպքում ոստիկանությունը ուներ այլ հատուկ միջոցների կիրառման հնարավորություն, կարող էր այդտեղ անցկացնել փշալար, կարող էր օգտագործել արցունքաբեր գազ անմիջական օրենքի անձանց նկատմամբ, ումից առաջին շարքում կարող էին սպառնալիք տեսնել, կարող էին կիրառել ջրնետ մեքենաներ, որոնք տեղանքում առկային եղել, բայց ընտրվել է հենց հատուկ ամենավտանգավոր, ամենավախեցնող, ամենացավացնող գործիքը եւ այդ իրավիճակում կիրառվելը։ Այդ
Եսպայն սենց շատ շտապ դատողություն անեմ լրացիչ ուսումնասիրության կարիք կա, գուցե հնարավոր է լինելու այդ իրավական ակտը վիճարկել առասարակ վարչական դատարանում, բայց դրա մասին կարելի առանձին մտածել. Խնդիրը գալիս է հիմնականում, այսպես ասած, միշտ ուղղում ենք կատարում քաղաքական կամքին. Եթե կա մոտեցում, որ պետք է հարցերը օբյեկտիվ լուծում ստանան, բնականաբար իրավապահ մարմիններն էլ, գործադիր իշխանությունն էլ ավելի սերտ պետք է համագործակցի իրավապահ պաշտպանների և լրագրողների հետ։ Բայց տեսեք ձեր բարձրացած հարցը, նախկինում այդ անհրաժեշտությունը չի եղել, չէ՞, օրինակ դա գաղտնագրեն, չեն մտածել, որ դա պետք է գաղտնի լինի, բայց եթե որ կոնկրետ դեպքի նկատմամբ հետևողական են եղել իրավապահ պաշտպանները և լրագրողները, փոխարենը հարց օբյեկտիվ լուծելու ընտրվել է այլ ճանապարհ, ուղղակի գաղտնագրել, թույլ չտալ, փակել այդ թեման, և այն ինչ որ ես ձեզ խնդրում եմ այսօր շարունակել համագործակցությունը իրավապահ պաշտպանների հետ, նաև հետագայում նման արդյունքների է բերելու, օրինակ երբ որ մենք փորձել ենք ինչ-որ հարց լուծել օբյեկտիվ եղանակով, հասնելով ճշմարտությանը կամ իրավունքների պաշտպանությանը, էլի նոր սահմանափակումների ենք հանդիպելու, այսինքն երբ որ չկա համագործակցելու միտում, կա հակադրվելու միտում, բոլոր արդար պահանջները, արդար ձեռնարկումները հանդիպելու են նման հակազդեցության, և դա հերթական դրսևորումներից մեկն է եղել, թե ինչու է դա գաղտնագրվել։ Ակնհայտ է իրավիճակը բոլորին, կիրառվել է միջոցը, այդ միջոցը վնասակար է, այդ միջոցը արգելված է, և դրա վերաբերյալ շատ արագ քննություն պետք է լիներ եւ անձին ենթարկվեին պատասխանատվության։ Մնացածը համակարգային պարտակում է այս հանցագործությունը, որը կատարվել է բարձրաստիճան ոստիկանների կողմից։ Օրինակ քրեական վարույթներով, հա, եթե անձը տուժել է եւ քրեական վարույթը իրականացվում, եւ այդ քրեական վարույթը օբյեկտիվ է իրականացվում, ոչ թե քննչական կոմիտեն նպատակ ունի պարտակելու ոստիկանության գործողությունները, բնականաբար այդ գաղտնի տեղեկությունները, ընդ որում պետական գաղտնի կառնակող տեղեկությունները քրեական գործերում լինում են, եւ պաշտպանները, փաստաբանները հնարավորություն ունեն ունեն իհարկե պարտավորվելով դա չբացահայտել, հասանելիություն ունենալ նույնիսկ պետական ամենալուրջ գաղտնի կառնակող տեղեկատվությանը։ Խնդիրը այլ տեղը, արդյոք քննչական կոմիտեն այդ գործողությունները ձեռնարկելու է դրան պատճաշ գնահատական տալու։ Մարդու իրավունքների պաշտպանի հետ այս դեպքերի վերաբերյալ առնչություն չենք ունեցել։ Նախկինում մի այլ գործընթաց ունեցել ենք, որը վստահություն չի ներշնչել, մասնավորապես քաղաքական հետապնդումների թեմայով, քաղաքական տարբերակների թեմայով, և նախընտրել ենք ինքնուրույն փորձել ես հարցը լուծել իրավապահ պաշտպանների հետ համագործակցությամբ և լրատվամիջոցների հետ համագործակցությամբ։ Ձեր մնացած հարցերին շատ հստակ չպատասխանելով հանդերձ, յուրաքանչյուր պաշտոնատար անձի նկատմամբ վստահությունը բխում է իր հանրային գործունեությունից և հատկապես մարդու իրավունքների ոլորտում առավել հստակ դիրքորոշումները միանշանակ տեղին են։ Էլի վերադառնալով ձեր նախորդ հարցադրմանը, երկու կողմերին հաշտության կոչեր անելը այս պարագայում չեն անցնում։ Իմ շատ գործընկերներ այդ գործով ներկայացնում են անձանց շահը, ես ինքս ներգրաված չեմ եղել այդ պրոցեսին, դրա համար դատավարական կարգավիճակների վերաբերյալ հարցին ես փուլում չեմ կարող պատասխանել, բայց քանի որ հարցադրումը բարձրացրիք, մի խնդիր կա, որ այսօր մտածում եմ դեռևս չհրապարակել, առաջիկամ հրապարակել, բայց գուցե տեղնա, առաջիկամ նախաձեռնելու ենք նաև որոշակի առումով փաստահավաք աշխատանք հենց ամսի 12-ի մասով, դիտարկելով, որ քննչական կոմիտեն չի իրականացվում պատշաճ նախաքննություն, փորձել ենք մենք մեր կողմից իրավապահ պաշտպանների կողմից իրականացնել այդ իրավապահ պաշտպանական հետաքննությունը բարձրելու դեպքի բոլոր հանգամանքները։ Ոստիկանության բարձր ներկայացուցիչների և հաստատ
ասեք, այն դեպքերում, երբ որ մենք գործում ենք առարելույթ անձավոր երևույթների հետ, քրեական վարույթ պետք է իրականացվի, եթե նույնիսկ ծառայական քննություն իրականացվել է, եւ նույնա դա պետք է կասեցվի կամ դրա նյութերը պետք է փոխանցվեն քրեական վարույթ, ես ներգրաված եմ եղել հիմնականում քրեական վարույթներով. Ինչ վերաբերում է ոստիկանների պատասխանին, ծառայական վարույթով առանձին ներգրաված չեմ եղել, դրա համար հարցին չեմ կարող պատասխանել, բայց ինչ վերաբերում է ոստիկանության պաշտոնատար անձանց պատասխանին, որ կա ծառայական վարույթ, լավ, այսպես թե այնպես այդ վարույթը պետք է լիներ, ինչքան է տևելու այդ վարույթը և ինչ է լինելու կոնկրետ այդ վարույթի արդյունքում։ Ինչպես սկզբում արդեն ասացի, երբ որ հնչում են ընդհանրական պատասխաններ, որ 10 անձի ենթարկվել է պատասխանատվության, պետք է հետևական լինել հարցնել 10 անձից, ով ինչի համար է ենթարկվել պատասխանատվության։ Որտեղ բացի այս բռնությունների դեպքերը, նաև ոստիկանությունը պետք է հաշվետու լինի, թե վերջո իր պատասխանատվության ենթարկված ծառայողները ինչ խախտումներ են արել, ինչ խնդիրներ կա ոստիկանության ներսում։ Եվ կարծում եմ, որ հարցապնդումներով կարող եք նաև այդ տվյալները ստանալ, մենք նույնպես այդ գործընթացը նախաձեռնում ենք։ Անկեղծ ասած չեմ հիշում, պարոն Երանոսյանի դեպքով դեռ ինֆորմացիան թարմացրած չի, արդյոք այդ դատականակտ ուժի մեջ է մտել, թե ոչ թե բողոքարկման պրոցեսում է, բայց ես այնքան չէի կենտրոնացել դրա հետևանքի առումով պատժի տեսանկյունից, որքան իրավական փաստի արձանագրման, որ դատարանը առնվազն արձանագրել է, որ այս տեսակորցողությունը համարվում է հանցավոր։ Եվ այդ նույն ժամանակահատվածում, երբ որ ոստիկանապետն է կատարում այդ գործողությունը, դնա համանման գործողություն, կարելի է վկայել, որ կա որոշակի վստահություն, հա, որ այդ պատասխանատվությունը չի հասնելու։ Եվ այո, համաձայն եմ ձեր հետ, որ այդ պատասխանատվությունը պետք է լինի ռեալ, անձինք պետք է դատապարտվեն և կրվեն ազատազրկման ձևով պատիժ, բացառելու համար հետագա հնարավոր երևույթները։ Նախ գալով այն հարցին, որ մենք ասելիք չունենք, մենք ազգային ժողովի քառօրյայի ընթացքում բազմաթիվ պրոբլեմներ և խնդիրներ ենք բարձրաձայնել, սկսած մարդու իրավունքների խախտման դեպքերից, ոստիկանության ապօրինություններից, և նաև գիտեք, որ ազգային ժողովեր բերվել,
իր, այսպես ասած, իր արջև, այդ բոլոր փաստերը, երեկ ինչ տեղի ունեցավ, մեր բոլոր այդ փաստերին, անիֆի գործը, ու տարբեր գործեր, հատիկ-հատիկ չասել, ինչ ասես Նիկոլ Փաշինյան, դուք ուշադիր եղաք, ասես, որ այո, փաստացի, խոստովանեց, որ այն խոստումները, որոնք որ այս իշխանությունների կողմից տրվել են կոռուպցիայի դեմ պայքարին, այս իշխանությունները ուղն ու ծուծով թաղվել են այդ կոռուպցիայի մեջ, եւ այդ կոռուպցիան էլ, որ ասում են, պոզով պոչով չի լինում, հենց այդ կոռուպցիայի կենտրոնում իշխանությունները եւ իշխանամերձ շրջանակները. Դրա համար Նիկոլ Փաշինյանը չունի եւ գործող ԿՊ-ն չունի որևէ մի հարցի պատասխան. Դուք երեք ազգային ժողովի հարցու պատասխանի ժամանակ տեսակ, որ այս իշխանությունները չունեն որևէ հարցի պատասխան. Ոչ կոռուպցիոն այդ մեխանիզմների, ոչ էլ Հայաստանի Հանրապետության անվտանգության այդ կապված. Հենց գալով եւ նաեւ մեր շարժմանը, սրբազան շարժմանը, մենք այս շարժումը սկսել ենք նրանից, որ ապօրինի գործընթացը տեղի ունեցել Տավուշի մարզում. Այն ինչ որ կատարվել է Տավուշում, դա պետական դավաճանություն եւ հանցագործություն է, որովհետեւ այդ ժամանակ անգամ այս ապօրինի կանոնակարգն էլ չէր հաստատված եւ միակողմանի զիջումներ կատարվեց մարդկանց զրկելով իրենց սեփականության իրավունքից. Մենք մինչև վերջ գնալու ենք այդ մարդկանց իրավունքները հարցում, եւ շարժումը երբ որ սկիզբ առավ Տավուշից, մենք շատ կարևոր ձեռքբերումներ ենք ունեցել, որի մասին այսօր չի խոսվում, երբ որ մեր հանրապետությունում կա մի մթնոլորտ, որը որ կարծես թե ապացիայի մեջ մեր հասարակությունը հաշտ էր այն իրականության հետ, որը որ վարվում է այս իշխանությունների կողմից. Մենք կարողացանք տրամադրություններ փոխել, մենք կարողացանք մեր քայլերի, մեր ձեռնարկած միջոցառումների շնորհիվ կարողացանք հասարակությունը արթնացնել, և հիմա այս սրբազան պայքարը կանգնել է բոլորի կողքին. Իշխանությունները, եթե ասում են, որ այս շարժումը մարել է, կամ այս շարժումը հաջողություն չի ունեցել, չկա մի օր, պատասխանատու կերպով ձեզ ասում եմ, որ մեր ակտիվ համակիրները, սրբազան պայքարի ակտիվ աջակիցները, այն մարդիկ, որոնք որ կազմակերպչական եւ այլ բնույթով աշխատանքներ են կատարում, չտանեն նոր պարոն Խուդրյանը ասեց, որ ինչ բնություններ են կիրառվում, ուրեմն այս մարդիկ ստեղծել են մի հանցավոր խումբ, մասնակիցներ են, այսօր մարզերից մենք ահազանգներ ենք ստանում, որ ԱԱՀ-ն և ոստիկանությունը այդ մարդկանց հատիկ-հատիկ կանչում է ոստիկանական բաժանմունքներ, սիրելի լրագրողներ, սիրելի քաղաքասարակության ներկայացուցիչներ, մեր խնդիրը այն է, որ կարողանանք պաշտպանել այդ մարդկանց իրավունքները, որ այս ինչ որ տեղի ունենում է իրավական բեսպրիձելը, սա վերջ-վերջո կանգնեցվի ես ամեն ինչը, ես նաև ուզում եմ ավելացնեմ գործարարների նկատմամբ այդ ճնշումները, սրբազան պայքարի աջակից գործարարների հիմա էլ պեկով են տերորի ենթարկում մարդկանց բիզնեսները փորձելով փակել, ես ոչ թե ուզում եմ ցես վախելու տեսարաններ սարքեմ, ուզում եմ իրավիճակը ճիշտ գնահատեն, այսօր սրբազան պայքարին քննադատում են այն մարդիկ, որոնք որ ոչ մի բան չեն արել, մատը մատին չեն տվել, Արցախի կորստի ժամանակ, մեկ տարին լրացել է Արցախի կորստից, այն ժամանակ, եւ որ տասնյակ մեր քաղաքացիներ, քաղաքական գործիչներ դուրս եկան պայքարի, այդ մարդիկ ուր էին, Նիկոլ Փաշինյանի հետ զբաղված էին Արցախը հանձնելու գործընթացով, իսկ իրանցում տեղի ունեցած իրադարձությունները, երբ որ կիրանցում մենք սկսեցինք այս պայքարը, այս շարժումը, ինչա, կարևոր չէր այդ ամեն ինչը, ով եկավ և աջակցեց, ասես գիտեք ինչ, ես իմ ամբողջ կարողականությամբ կանգնած եմ և լծված եմ այդ գործին, հիմա մեծ-մեծ խոսալով չի, սրբազան շարժումը պատրաստ է բոլոր առաջարկները
քննարկելուն։ Սրբազան պայքարը պատրաստ է եւ ասել եւ հայտարարել է, որ համագործակցության լայն դաշտ է բացված բոլորի հետ համագործակցելու։ Եվ այդ դուրը բաց է։ Համագործակցողը կհամագործակցի, պայքարողը կպայքարի, իսկ այն մարդիկ, որոնք որ միշտ էլ աչքի են ընկել ոչ մի բան չանելով եւ ստատուս գրելով, կշարունակեն ստատուս գրել։ Ես այն գնահատական եմ, գնահատականը ունեմ, որ այս մեր ամիսների ընթացքում մեր կատարած ցանկացած գործողություն եղել է վճռական, մենք համոզված ենք եղել մեր արածի ճշմարտության մեջ, և այդ վճռականության արդյունքն է, որ մենք կարողացել ենք այս երկրում իրավիճակ փոխել։ Առաջիկայում մենք տեսեք ամեն օր շատ կարևոր գործողություններ ենք անում, որը որ ջղաձգումներ է առաջանում իշխանությունների կողմից։ ՍԴ դատախազություն, մենք նաև հանցագործության մասին հաղորդում ենք ներկայացրել դատախազությունը։ Այս ամեն ինչը, այս ակցիաները, այս ամեն ինչը փայփայել, պահել և շարունակել է պետք։ Մի մտածեք, որ այս կատարած աշխատանքը հարգելիս, առ ոչինչ է։ Սա շատ կարևոր աշխատանք է, և մենք հետևողականորեն գնալու ենք նրան, որ այս իշխանությունները կարճ ժամանակամիջոցում, մեր նպատակը այն է, որ կարճ ժամանակամիջոցում հեռացնենք այս իշխանություններից, բայց այսօր մենք պետք է խոստովանենք, որ այդ կարճ ժամանակամիջոցում այս իշխանություններին հեռացնելու գործը, եթե հիմա այս իշխանությունների գործում են, չի ստացվել, և դրա համար մենք այդ կարողականությունը գտնենք մեր մեջ և շարժենք առաջ։ Այդ վճռականություն ունի սրբազան հայրը, այդ վճռականություն ունի շարժման աջակից կուսակցությունները և քաղաքական գործիչները։ Նիկոլ Փաշինյանի հեռանալը ժամանակի հարց է։ Ինքը իր իշխանությունը պահում է բռնությունների, ռեպրեսիաների և միջազգային տարբեր հովանավորների կողմից, որը ի վերջո անսահմանափակ չէ։ Նաև ես ձեզ մի բան էլ ասեմ, մեր տեղեկություններով այս իշխանություններին հստակ ազդակ է եկել, որ այդ բռնությունները շարունակելու դեպքում ինքը հստակ կենթարկվի պատժամիջոցների, այսինքն իրենց վրա էլ այդ գործիքները կկիրառեն, այսինքն այդ միջազգային հանրություն կոչվածի աջակցությունն էլ անսահմանափակ չի։ Ինչ որ մի պահից 1, 2, 3, 4 գալու է նաև իր պատասխանատվության ժամանակը, մենք նաև տեսնում ենք, որ օր-օր իր նվազող վարկանիշը, ֆեյք էջերով երկիր չեն կառավարում։ Եվ նորից եմ կրկնում, շարժումը հաստատ համոզված եղեք, հասնելու է իր նպատակներին, և ընդամենը դա ժամանակի հարց է։ Մասնագիտական էթիկայի կանոններ ինձ արգելում են առանց վստահորդի համաձայնության վերջինիս գործը, այն գործը, որով ես անձամբ ներգրաված եմ եղել, իր անունը հանրայնացնելու, կճշտեմ, եթե այդ համաձայնությունները կլինի, առանձին չգիտեմ, հաղորդագրությամբ ձեր հարցին կպատասխանեմ։ Ինձ անձամբ մասնակցել եմ 4 դեպքի, երբ որ ակնհայտանում են մարդկանց ձերբակալել են, մեկին 6 ժամից են բաց թողել, մյուսին 30 քանի ժամից են բաց թողել, դեպքերը իրական են և որևէ տրամաբանություն չունեն իրենց մեջ։ Կճշտեմ վստահորդներից, եթե համաձայնությունը կլինի, նաև անվանական կհրապարակեմ։ Եվ հարգելի լրագրողներ, մեկ հայտարություն էլ ունեմ, և հետ պիտի խնդրեմ ինձ այդ հարցում նույնպես օգնել այս հայտարարության տարածման առումով, հաշվի առնելով ոստիկանական միջամտությունների զանգվածայնությունը և անձանց իրավունքների խախտումը, հատկապես անձանց քաղաքական իրավունքների, երբ որ ասում ենք քաղաքական իրավունք, պետք է հասկանալ քաղաքականությամբ զբաղվելու իրավունք, քաղաքական իրավունքներն են հավաքների մասնակցելու իրավունք, խոսքի ազատություն, կարծիքի ազատություն և այլն։ Բոլորն անձինք, ովքեր տուժել են այդ իրավունքների իրացման ժամանակ ոստիկանական գործողություններից, օրինակ բերման են ենթարկվել ոստիկանության բաժիններ, նրանց նկատմամբ ներկայացվել են դատական հայցեր, ոստիկանի օրինական պահանջը չկատարելու համար, կամ օրինակ վարչական պատասխանատվության են ենթարկվում ինչ-որ ակցիա իրականացնելիս, որը
օրինակ իրավաչափ ակցիա է, այսինքն քրեական տարեր չի պարունակում իր մեջ, այսինքն ակնհայտ վատ վարքագիշի դրսևորմանը, իր ցայնն է բարձրացնում եւ անամաչափ միջամտության է ենթարկվում, բոլոր այդ անձինք կարող են իրենց իրավունքների պաշտպանության համար դիմել ինձ կապ հաստատելով սոցիալական ցանցերով կամ հեռախոս համարս հրապարակայինորեն հասանելի է եւ յուրաքանչյուր այդ անձիով տուժած կլինի նման գործողություններից կամ պաշտպանության կարիք ունենա անհատույց իրավաբանական օգնություն կցուցաբերվի իմ եւ գործընկերներիս կողմից։ Շնորհակալություն։